Բարև ձեզ, մեդիա կենտրոնում հարցազրույց է բանակցությունների մասնագետ Արթուր Մարտիրոսյանի հետ եւ մեր զրույցի թեման է Արցախի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Արցախի Հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը հրամանագիր է ստորագրել 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո ստեղծված իրավիճակից բխող գործողությունների մասին եւ Ստայդեմ մինչև 2024 թվականի հունվարի 1-ը լուծարել գերատեսչական ենթակայության բոլոր պետական հիմնարկները եւ կազմակերպությունները, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Ինչու սա կատարվեց եւ որտեղ փնտրել մեղավորներին։ Դե գիտեք, մեղավորների թիվը կարող է մեծ լինի, կարող է նեղացնենք ավելի ցուցակը, մենք պետք է սկսենք մի հարցից, ինչու հենց այսպես եղավ, սա սպասելի էր, թե սպասելի չէր, ասեմ, որ պատերազմից հետո նոյեմբերի ամսի 20 թվականի արդեն պարզ էր, ինչ լծակներ կան Ադրբեջանի ձեռը, եւ շատ տարօրինակ էր, որ իրանք ամբողջությամբ չէին կիրառում անմիջապես, բայց այնա, որ այդ լծակները իրանք ունեին, պարզ էր։ Հիմա դրա դեմ առնելու համար իհարկե պետք էր մտածված քաղաքականություն վարել, պարզ էր, որ կարող է նաև բլոկադա լինի։ Մայիս ամսի 22 թվի մենք սցենարը գրեցինք, որ դա շատ հնարավոր է, բայց եթե դա հնարավոր է մայիսից մինչև դեկտեմբեր, ուրեմն պետք է պատրաստվել, չէ՞, այդ սցենարին։ Հիմա ինչ կամով լավ էին պատրաստվել, դա մի ուրիշ հարց, ես չեմ ուզում ինչ-որ անուններով ասեմ, ով է մեղավորով, մեղավոր չի, բայց պարզ էր, որ նաև Հայաստանի իշխանությունների համար Արցախի հարցը դարավ ինչ-որ բեռ, հա, իրանք ուզում էին այդ բեռից ազատվել։ Ոնց ազատվել, հա, դուք ասացիք, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո արդեն ակնհայտ էր, որ Ադրբեջանն ունի այդ լծակները, այսինքն այդուհանդերձ դուք այլ լուծման հնարավորությունը հավանական եք համարում։ Այլ լուծումը լինելով, այսինքն ոչ նման նախադասություն, որ Արցախի Հանրապետությունը լուծարվում է։ Երբ որ եկանք, հասանք արդեն այս պահին, երբ որ արդեն բլոկադա տեղի ունեցավ, երբ որ արդեն իրանք ուժ կիրառեցին, երբ որ հազորեն ստորագրվեց կապիտուլյացիան, հանձնվեց, հա, բանակցունես եւ այլն, այդ պահին ես չեմ կարծում, որ որևէ այլ ընտրանք կար, որը կլներ ավելի լավ, քան համաձայնվել այդ պահանջի հետ, որը Եվլախում ներկայացրել էր Արցախի ներկայացուցիչները։ Խոսքը 2020-ի պատերազմից հետո մինչև բլոկադան այդ միջանկյալ հատվածի մասին։ Մինչև այդ, այո, կան հնարավորություններ, պետք էր իհարկե բանակցել, ավելի դեր հնարավոր էր ինչ-որ ձև պահել, բայց մեր իշխանությունները, չգիտես ինչու ասում էին, որ նշաձողը շատ ա իջել, պարզա, որ անկախության մասին այլևս խոսքը չէր գնում, բայց անկախությունից և կազմալուզելու այդ երկու տարբերակների միջև կային ավելի շատ տարբերակներ։ Հիմա ինչու մենք չկօգտվեցինք, ոնց եղավ։ Հիմնականում խնդիրը հետևյալն էր. Հայաստանի իշխանությունները ընտրեցին այլ ընտրանքային խաղ, այսինքն իրանք ընդունեցին, որ իրանք համ մի տրեքի վրա միջնորդությունը ռուսականն է, բանակցում են և միջնորդը Ռուսաստանն է, մյուս տրեքի վրա ուրեմն արևմուտքն է, Շարլ Միշելը և Բլինկենը, այդ երկու տրեքը ընդունեցին, դա ռազմավարական սխալն էր։ Ինչու էր դա սխալ, որովհետև այլ ընտրանքային խաղերը սովորաբար հաջողությամբ կարելի է իրականացնել, երբ որ այդ երկու կողմերը համագործակցում են, բայց եթե իրանք գտնվում են պատերազմական վիճակում, եւ իրանք պատերազմական վիճակում են 22 թվից, դու չես կարող այդ խաղը խաղաս, նկատի ունենալով, որ կա Ադրբեջանն եւ Թուրքիա, որոնք ավելի լավ կարող են սպասարկել եւ բավարարել թե արևմուտքի շահերը, թե կարճատև, թե Ռուսաստանի շահերը, ու պարզվում է, որ դու համ այն մի տրեկում ես պարտված, համ այն մի տրեկում ես պարտված, ու քեզ, դու ինքդ քեզ ստիպում ես, որ դու պետք է կամ մի ճամբարում հայտնվես, կամ մյուս ճամբարում հայտնվես, քանի որ կա անորոշություն, ինչով է այս ամենը ավարտվելու եւ ինչ աշխարհահամակարգ ենք մենք ունենալու, պարզավոր չի լինելու Յալտա Պոցդամյան համակարգը, ՄԱԿ-ով եւ այլն, ինչ ա լինելու, դժվար է պատկերացնել կոնկրետ ինչ ա լինելու, բայց այն, որ լինելու է ազդեցությունների գոտի, ինչ տեսք են ունենալու այդ ազդեցությունների գոտին,
պատերազմի, ես նկատի ունեմ Ուկրաինայի պատերազմի ավարտից հետո, ինչպես էլ չավարտվի, դա պարզ է։ Հիմա հարց, ինչի եք դուք առաջ ընկնում, նույն Վրաստանը առաջ չի ընկնում, նրանք պահել են այդ ռազմավարական պաուզան։ Համբերատար պահում են այդ ռազմավարական պաուզան։ Իսկ դուք պարտադիր պետք է սրեիք հարաբերությունները ռուսների հետ, եւ այդ սրումը կուտակային էր, այնպես չի, որ մի օրում այդ տեղ ունեցավ։ Դա կուտակվեց, կուտակվեց եւ եկավ հասավ այն պահին, որ հիմա ասում են արդեն մենք պետք է անցնենք մյուս ճամբար։ Ձեր խոսքի իբրև շարունակություն ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի սեպտեմբերի 24-ի ուղերձը, մեջբերում եմ ի պատասխանային հարցի, թե ինչու տեղի ունեցավ։ Վերջին տարիների Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի ձեռնարկած հարձակումները ակնհայտ եզրակացության են բերում, որ արտաքին անվտանգության այն համակարգերը, որոնցում ներգրավված են, կարծունավետ չեն Հայաստանի Հանրապետության պետական շահերի եւ անվտանգության տեսակետից, եւ նա նաեւ պնդեց, որ Հայաստանի Հանրապետությունը իր դաշնակիցներին երբեք չի դավաճանել, բայց իրադարձությունների վերլուծությունը ցույց է տալիս, որ անվտանգության այն համակարգերը եւ այն դաշնակիցները, որոնց վրա մենք երկար տարիներ հույս ենք դրել, մեր խոցելիությունները ի ցույց դնելու եւ հայ ժողովրդի անկախ պետության անհնարինությունը հիմնավորելու խնդիր են դրել մեջբերման ավարտ։ Սա թերևս այն պատասխան է, թե ինչու Հայաստանը ընտրեց այն ճանապարհը երկրորդ։ Պարոն Փաշինյանը լավագույն մասնագետներից է, մեղքը հղել ուրիշ կողմերի վրա։ Հիմա հարցը ծագում, եթե այդ համակարգը չէր աշխատում, երբ ինքը դրա մասին իմացավ, երբ ինքը իմացավ, որ այդ համակարգը չի աշխատում։ Հասկանում եք, անվտանգության համակարգերը չեն ստեղծվում մի ամսվա ընթացքում, նույնիսկ մի տարի ընթացքում չեն ստեղծվում։ Ուկրաինայում խոսքի օրինակ համարյա 8 տարի աշխատում էին, որ իրանք այդ համակարգը ստեղծեն, այլ ընտրանքայինը։ Էն էլ մինչև վերջ իրանք չի հաջողվել, տեսնում ենք, որ խնդիրներ ունեն։ Հիմա անդրադառնանք պարոն Փաշինյանի հայտարարությանը։ Ուրեմն չի աշխատում մի համակարգը, ինքը պատրաստվում է մի այլ համակարգի անցնել։ Այդ անցումային ընթացքում դու այնքան թույլ ես լինելու, որ եթե դնենք մեզ թուրքերի կամ ադրբեջանցիների տեղը, դա մենք կդիտենք որպես հնարավորություն օգտվել այդ թուլությունից, որովհետև դու ոչ մի տեղն ես, ոչ մյուս տեղն ես, եւ դրանից իրանք պետք է որ օգտվեն։ Այսինքն դու հույսը ունես, որ ամիջապես, հենց որ դու դա հայտարարեցիր, ֆրանսիական լեգիոնը գալու է եւ տեղադրվելու է Հայաստանում, որ ամերիկացի կամիջապես մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու են։ Եհա Կիպրոսի տարածքային ամբողջականությունն էլ էր պաշտպանված, Լեբանանն էլ ՄԱԿ-ի անդամներ եւ երաշխիքներ ուներ, Ուկրաինան ուներ երաշխիքներ, Վրաստանը ուներ երաշխիքներ, Վրաստանը ՆԱՏՕ-ի անդամ, Եվրոմիության անդամ էր ուզում դառնալ։ Ես չեմ ասում Հարավային Օսեթիան եւ Աբխազիան, նրանք ավելի տարածքներ կորցրեցին ընթացքում։ Հիմա ստեղ նույնն է, հիմա դու կարաս խոսես, կարաս ասես, որ ես ունեմ, բայց սա հերթական շատ ռիսկային խաղն է, որ ինքը ուզում է խաղալ, եւ ստեղ ես տեսնում եմ մեծ ու մեծ վտանգներ, որոնք սպասում են մեր երկիրը, եթե ինքը այս խաղը շարունակելու է։ Ինչ վտանգների մասին է խոսքը, քաղաքական տնտեսական Ռուսաստանի կողմից։ Նախ եւ առաջ տնտեսական Ռուսաստանը ինչ լծակներ ունի, դա տնտեսագետների հետ է պետք խոսել, նրանք ավելի հստակ կնկարագրեն ձեզ ինչի մասին կարող է գնա խոսքը, բայց ինձ դա չի մտահոգում։ Ես արդեն ասացի, երբ որ դու անցնում ես մի համակարգից մյուս համակարգ, դու դառնում ես խոցելի, դու թույլ ես, եւ այդ պահից կարող է օգտվեն քո թշնամիները։ Ես դրանք չեմ հրաժարվել իրանց ծրագրերից, նրանք հայտարարում են, որ դա իրանց ծրագիրն է։ Ինքը խոսում է խաղաղության մասին, խաղաղության պայմանագիրը պատրաստում ստորագրել, բայց նրանք խոսում են միջանցքի մասին, նրանք խոսում են նաև ադրբեջանցիներին վերադարձնել այստեղ, ինքը քաշ տեղյակ է ինչ պահանջարկներ ունեն մյուս կողմը։ Հիմա դու խոսում ես խաղաղության մասին, եւ խաղաղության մասին դու խոսում ես մի կողմի հետ, որը որ նոր ցեղասպանություն է իրականացել, որովհետեւ այն ինչ որ արվել դա ցեղասպանություն է։ Եթե մենք կոնվենցիայի տարով բանանենք, դա ցեղասպանություն է։ Դու հիմա գնում ես, ասում ես, դուք ցեղասպանություն եք իրականացնում, բայց ես դզ այդ խաղաղության պայմանագիր եմ կնքում։ Դա ի՞նչ ուղերձ է մյուս կողմին, որ դու այնքան թույլ ես, որ դու ընդունում ես իմ արածը, նա պատանդ է վերցնում, ես վերջի պահին պատանդ է վերցնում։ Ձերբակալված չեն ոչ Դավիթ Բաբայանը, ոչ Ռուբեն Վարդանյանը, իրանք պատանդ են, պատանդ է վերցնում ու կարողանում է դա անել, իմանալով, որ մի շաբաթվանից ինքը գնալու է, բանակցելու է խաղաղության պայմանագիրը։
Իդեպ հոկտեմբերի 5-ին կայանալիք այդ հանդիպումից պաշտոնական ինչ ակնկալիքներ ունեք, կարծում եք, որ որևէ փաստաթուղթ կստորագրվի։ Դե ես գուշակ չեմ, բայց եթե մենք ելնենք ուրեմն կառույցից, հա, որը որ մենք ունենք, մի թրեք Ռուսաստաննա, մյուս թրեքը ուրեմն Արևմուտքնա։ Ռուսաստանը պարզապես ուզումա, որ այդ պայմանագիրը ստորագրվի իրենց միջնորդությամբ։ Ուրեմն դա նշանակում է իրանք բոլոր լծակները օգտագործելու են, թե Ադրբեջանի իրանց հարաբերություններին Թուրքիայի, Ադրբեջանի, թե Հայաստանի հետ, որպեսզի ստանան այն, ինչ որ իրանք ուզում են։ Կհաջողվի, թե չհաջողվի, ես հիմա չեմ կարող ձեզ ասել, բայց այն, որ ճնշումը լինելու է և իրանք փորձելու են դանել, դա ակնհայտ է։ Շատ տարօրինակ կլիներ, եթե չանային, հայտարարեին, որ ուզում են, որ Մոսկվայում ստորագրվի, բայց ոչ մի բան չանային դրա համար։ Կստորագրվի, թե չի ստորագրվի, այստեղ էլ խնդիրներ կա, որովհետև նույնիսկ եթե պատկերացնենք, որ Ռուսաստանը ոչ մի ճնշում չի գործադրում, ասում է, դե գնացեք ստորագրեք, ինչ ուզում եք արեք, խաղը վերջացել է եւ այլն։ Պետք է պատկերացնենք, որ այդպեսին լիներ իրենց մոտեցումը, բայց այդպեսին չի։ Այդ դեպքում էլ դու գնում ես պայմանավորվես խաղաղության մասին, որտեղ արդեն մյուս կողմը քո տարածքը զբաղացրել է։ Քո տարածքն է զբաղացրել, մոռանանք Արցախի մասին։ Քո տարածքը զբաղացրել է, պատանդա վերցրել քո քաղաքացիներին։ Դու գնում ես բանակցես, թե դու պետք է այնպես բանակցես միջնորդների հետ, որ միջև այդ հարցերը չկարգավորվեն, դու չանցնես մյուս հարցերին։ Պարոն Մարտիրոսյան, ձեր խոսքից այնպես է ստացվում, որ հայ-ռուսական հարաբերությունների խաթարման հիմնական մեղավորը Հայաստանն է, չեք կարծում, որ Հայաստանի իշխանությունները ներկայացեցին այն ժամանակագրությունը և այն պատճառները, որոնք իրեն բերել են նման եզրակացության, և չեք կարծում, որ որոշակի խտրական վերաբերմունք հենց Ռուսաստանի կողմից կա Հայաստանի և Ադրբեջանի հանդեպ, հասկանալով մեր ես ասեմ, որ եթե հնչեց, որ ես ասում եմ, որ մեղավոր կողմը հայկականն է, դա ճիշտ մեկնաբանություն չի, իմ միտքը ճիշտ չեմ ուրեմն ձեզ հայտնել։ Ես ասեմ, ես ինչ եմ ասում, երբ որ կա երկու կողմ էլ ինչ-որ քայլեր անում են, որոնք որ մենք պետք է վերլուծենք, հասկանանք, ոնց է կան հասան տեղ, հա։ Հիմա մի կողմը մեղադրում է մյուս կողմին, ասում է, մենք ոչ մի մեղք չունենք, մենք ամեն ինչ մենք չդավաճանեցինք իրանց եւ այլն, իրանք են մեղավոր։ Ռուսական կողմն էլ ասում է, չէ, դուք եք մեղավոր։ Ես որպես բանակցող գիտեմ, որ երբ որ երկու կողմը այդպես մեղադրանքներ են ներկայացնում, երկու կողմն էլ ինչ-որ տեղ ճշմարիտ են, ինչ-որ տեղ սխալ են։ Հիմա սկսենք հայկական կողմից։ Ասում են, մենք չենք դավաճանել, բան չենք արել, սկսենք նոյեմբեր, 18 թվի նոյեմբերից, Ջոն Բոլտոնը գալիս է Հայաստան, հանդիպում է մեր անվտանգության ոլորտի ներկայացուցիչների հետ և թվիտում գրում է, որ շատ արդյունավետ հանդիպում ունեցավ, ինչի մասին է խոսել, թվիտում ինքը գրում է, խոսել ենք ոնց Արցախի ուրեմն հարցը լուծել, և այդ դեպքում մենք զենք տրամադրենք Հայաստանին, այդ 18 թվի նոյեմբերի 4-ն է։ Դուք ասեք ինչու, բայց ռուսները չէին բանանում, հա, որովհետև ռուսներին, ես էլի կասեմ, ռուսներին պարոն Փաշինյանը պետք էր, ինչու էր պետք էդի առանձին խոսակցությունը։ Դրանից հետո գալիս է, իրանք մտնում են ինչ-որ ակումբի անդամ են դառնում, պետ դեպարտամենտը հայտարարում է, որ ինչ-որ երկրներ խումբ են կազմել, որը որ Ույղուրիստանի ուրեմն մարդու իրավունքների ինչ-որ ջատագով են դրանք, ուրեմն դու Չինաստանի դեմ ինչ-որ խմբավորման անդամ ես դառնում, ինչի համար, դեռ ռուսները տեսնում են դա, չէ, ես չեմ ասում, որ դա իրանց դեմ է, մյուս քայլով դու անդամագրվում ես ակումբի, որը որ ժողովրդավարական երկրների ակումբ է, և այդ ակումբը հայտարարում է, որ իրանց առաջնահերթ թշնամիները Ռուսաստանն են և Չինաստանն են։ Էդ էլ Ռուսաստանը ասում է, չէ, մենք լավ հարաբերություններ ունենք, ինչու են ասում, որ լավ հարաբերություններ ունեն, որովհետև էլ եմ ասում, իրանց դեր պետք էր պարոն Փաշինյանը, նմանավանդ 20 թվից հետո, պատերազմը ավարտելուց հետո, երբ որ ինքը ստորագրել էր, իրանց պետք էր, որ այդ մարդը մնա իշխանությանը, այն, ով ստորագրել է կապիտուլյացիան, հանձնումը և այլ, պետք է մնա իշխանության, դրա համար իրանց համար ընդունելի էր պարոն Փաշինյանը, բայց գնալով ավելի սրվում էին այդ հարաբերությունը, ես էլ չեմ ասում այդ հապկի ամբողջ պատմությունը, ուր է պարոն Խաչատուրովը, հայրը ես ինքատունեմ,
Ինչով ավարտվեց այդ գործը, որը որ ինքը համոզված էր, որ հստակ ապացուցված, ուրեմն քրեական գործ պետք է հարուցվի Յուրի Խաչատուրովի դեմ։ Ուր է այդ գործը։ Պարոն Մարտիրոսյան, ստացվում է, որ կոնկրետ անձանց հետ կապված խնդիրները, կոնկրետ ազգանունները դուք նշեցիք, ավելի գերակայն, քան կոնկրետ պետության հետ հարաբերությունը։ Կոնկրետ հապկի դեպքում այդ կառույցը նշեցիք, երբ Հայաստանը դիմում է հապկին, որ Ադրբեջանը իր սուվերեն տարածքի վրա հարձակվում է եւ հապկը գործողություններ պետք է անի ըստ պայմանավորվածության եւ հապկը չի արձագանքում, որը պետք է լինի Հայաստանի արձագանքը որպես բանակցող, եթե կարելի։ Եթե տեսեք, մենք հիմա ֆորմալ ձևով իհարկե կարանք ասենք, այ հապկը մենք դիմեցինք, չարեցինք, չնայած դիմելն էլ էտի խնդիր էր, ինչպես դիմեցին։ Ես ոչ թե արդարացնում եմ հապկին, այլ ասում եմ, դու պետք է հստակ հասկանաս, դու ինչի համար ես հապկում ընդհանրապես։ Ինչ ես ստանում այդ հապկից։ Ինչի համար ես այդ հապկում։ Եթե չի բավարարում քո շահերը, ուրեմն դուրս արի, բայց հասկացի, ինչ ես ստանալու, ինչ ես կորցնելու, եթե դուրս ես գալիս։ Այդ հաշվարկները արված էին։ Եթե արված էին, դուրս գայիք։ Եթե արված էին եւ տեսակ, որ ավելի շատ բան ունենք կորցնելու, մնայիք եւ ասեիք, ինչի եք մնացել։ Բայց դու սկսում ես ներսից այդպես բանանել, հա, վարկաբեկել հապկը, հետո ասում ես, բայց ինչու ռուսները այդպես են վերաբերվում։ Ես ասեմ ձեզ, դա այդ ընթացքում ադրբեջանական եւ թուրքական լոբիստները աշխատում էին Մոսկվայում։ Հսկայական աշխատանք էին կատարում այդտեղ։ Որն է իրանց ամենակարևոր թեզը։ Հայաստանը միևնույնն է գնալու է դեպի արևմուտք։ Նրանք ձեր հետ ճանապարհ անցնող չեն։ Էդ էր իրանց ասածը։ Ու պաստորեն ստացվում էր, որ ամեն քայլափոխին պարոն Փաշինյանը բերում էր ապացույց, որ դա այդպես է։ Ես հարցում եմ, ինչու համար։ Մենք կարող ենք ասենք հիմա նայենք ռուսական կողմը ինչ արել եւ ինչ արել։ Անտեղ էլ ցուցակը մեծ է։ Մենք կարող ենք վրթովենք, մենք կարող ենք քննադատենք, մենք կարող ենք ցույցեր անցկացնել, բայց դա ոչ մի բան չի փոխում, երբ որ մենք խոսում ենք դիվանագիտության մասին եւ հարաբերությունների մասին։ Մենք 100 տարի է Ղարսի պայմանագրի մասին ենք խոսում եւ քննադատում ենք, Մոսկվայի պայմանագրի մասին ենք խոսում եւ խոսում։ Բայց մենք կորցրել ենք տարածքներ դրա այդ ընթացքում։ Հիմա էլ կորցնել ենք տարածքներ ու էլի կարող կորցնել տարածքներ եւ հետո 100 տարվա մունատ միացնել։ Դիվանագիտությունը այդպես չի աշխատում։ Դու պետք է հաշվարկես, ինչ է նշանակելու մի կողմի հետ հարաբերությունները սրելը, մյուս կողմից դեռ չստանալը այն ինչ որ պետք է երաշխավորի քո անվտանգությունը։ Դա նշանակում է թուրքը օգտվելու է նորից այդ պահից։ Իհարկե հասկանալի այնինչ ասում եք, սակայն կոնկրետ փաստեր կան, այսօր իհարկե ոչ պաշտոնական աղբյուրներով տեղեկություն տարածվեց, որ Հայաստանը հայց է ներկայացրել Ռուսաստանին 400 միլիոն դոլարի գումար փոխանցելու եւ զենքը չստանալու համար, այդ գումարը վերադարձվի Հայաստանին եւ ռուսական կողմը պատասխանել է, որ ըստ էության գումարը չի վերադարձվում, քանի որ պայմանագիրը խզված է, եւ երկրորդ հարցը, որը դարձել հայ-ռուսական հարաբերություններում լուրջ խարխելում առաջացրեց, սեպտեմբերի 10-ին, երբ Ադրբեջանը հարձակվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վրա եւ ստորագրվեց, այսպես ասած, կապիտուլյացիայի փաստաթուղթը, այնտեղ նշված էր մեջբերում Հայաստանի զինված ուժերի մնացած ստորաբաժանումների եւ զինծառայողների դուրսբերման հարցը, այսինքն մի բան, որը Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես հերքել էր, որ դեռ 2021-ից Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում հայկական զինված ուժեր չկան, այսինքն այս բոլոր փաստերը, որը այդ բոլոր փաստերը վկայում են մի բանի մասին, այո, այդ բոլոր փաստերը վկայում են մի բանի մասին, Ռուսաստանը անցել է արդեն այդ թշնամական գործնեությանը։ Եթե դուք Հայաստան ուզում եք թշնամի ստանալ, մենք պատրաստ ենք դրան։ Դուք պատրաստ եք։ Այ թե ինչ են իրանք ասում։ Եվ ինձ թվում է, որ եթե մենք գնալու ենք այդ թշնամությանը, մենք պետք է լավ գիտակցենք ինչա տեղի ունենում։ Ռուսաստանը մենք առաջի դարը չի, որ ճանաչում ենք։ Ես ոչ այստեղ եմ, որ Ռուսաստան պաշտպանեմ, ոչ էլ ասեմ ինչ պետք է անեմ, բայց մենք պետք է զբաղացնենք ոչ պրոռուսական դիրք, ոչ պրոարևմտյան դիրք, այլ պրոհայկական դիրք, ոչ հակառուսական դիրք, ոչ հակաարևմտյան դիրք։ Ես էլ եմ ասում, ռազմավարական պաուզա, միջև չպարզվել ուր է գնում ես ամենը։ Իսկ եթե դու անցել ես իրենց թշնամու կողմը, եւ իրանք այդպես են մեկնաբանում, իրանք այդպես են մեկնաբանում, ինչ արվեց վերջերս, դու մի տարի առաջ դու նստում ես Ստոլտենբերգի հետ, գնում ես մաքում, հանդիպում ես ունենում, ու մեզ ուզում խափես, որ դու չունես որևէ մի ուրեմն մտադրություն ՆԱՏՕ-ի հետ համագործակցելու եւ այլն։
Ես չեմ ուզում ովակի մենք մտնենք այդ բաների մեջ, հասկանում եք, մենք կարող ենք մեղադրել Ռուսաստանին, շատ կարող ենք մեղադրել, բայց ես էլ եմ ասում, դա ոչ մի բան չի փոխելու. Մենք պետք է հասկանանք, մենք ինչ ենք ուզում ի վերջո. Մենք ուզում ենք վերածվի Հայաստանը Սիրիային և Ուկրաինային մանվի, որ մենք բերենք այդ հակամարտությունը մեր երկիր, եթե այո, հա, դրանք կարա տանի, շատ հեշտ կարա դրան բերի, պարոն Փաշինյանը իր քաղաքականությամբ։ Բայց եթե մենք ուզում ենք ուղղակի արձանագրենք, որ Ռուսաստանը ունի և արել մեծ վրիպումներ և նույնիսկ դատապարտելի քայլեր արել մեր հանդեպ, մեր շահերի հանդեպ, իհարկե, իհարկե։ Բայց դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ դու պետք է խզես հարաբերությունները, սրես հարաբերությունները, սկսես թշնամական գործունեություն իրանց հետ, եթե պատրաստ ենք, այո, անենք, բայց չմոռանանք ինչ տեղ ունեցավ 90 թվին, խոսքի օրինակ, 90 թվին, և 91 թվին, միջև Մոսկվայում գկած չեն, Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն պատրաստ էր ստորագրել նոր միության պայմանագիրը, ինչ ենք մոռանում այդ բաների մասին, մոռացել ենք Կոլցոն, հիմա Կոլցոն վերջնական ձևով տեղավ իրանք իրականացրին։ Կոլցոն են ժամանակ մասամբ էր, իսկ հիմա վերջնական ուրեմն իրականացրին։ Ես էլ եմ ասում, ճանապարհը դու ես ընտրում, դու ինչ ես ուզում անես։ Ես չեմ ասում, որ մենք պետք է ուրեմն մոռանանք ինչ անում Ռուսաստանը, կամ ասենք ուշադրություն չենք դարձում, ոչ, դու պետք է ասես սկզբից, ասես դու ինչ ես արել, որ բերել ես այդ հարաբերությունը ստեղծացրել։ Չէ, որ մի քանի օր առաջ նույնիսկ Ռուբեն Ռուբինյանը ասում էր, որ մենք փայլուն հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ։ Մինչև հետ էլ դու ասում էիր, 10 թվից եկար իշխանության, ասում են, մենք փայլուն հարաբերություններ ենք ունենալու Ռուսաստանի հետ։ Ինչու՞ չկարողացար այդ փայլուն հարաբերությունները ստեղծել։ Սխալվեցիր, որտեղ սխալվեցիր, որ պահին սխալվեցիր, եկեք դրա մասին խոսենք։ Իշխանությունները նման մեղադրանքների դեպքում ասում են, տեսեք, այո, մենք եթե ասում ենք, որ մենք այս սխալները արել ենք, լավ արել ենք, բայց 2016-ին տեղի ունեցավ պատերազմ, այն ժամանակ էլ հոմենք չէինք իշխանության, դրանից առաջ էլի Ռուսաստանը զենք էր միլիարդներով վաճառում Ադրբեջանին, այսինքն այդ դեպքում ինչու այդպես մեղքը կենտրոնացնել գործող իշխանությունների վրա։ Էլի գործող իշխանությունների մասին, եթե դուք այդ ամենը գիտեիք, դուք 16 թվի պատերազմի մասին գիտեիք, և երբ որ պարոն Փաշինյանը ուրեմն ինքը անդիմություն էր, ինքը կոշտ հակառուսական դիրքերից էր խոսում, բազան չպետք է լինի, հապկը ես ինչ ա, ինչներիս ա պետք, և այլն և այլն, մենք այդ ամենը հիշում ենք։ Ինչ տեղ ունեցավ, որ դու 18 թվին եկար, ասիր մենք փայլուն հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ։ Կարող է որևէ մեկը քեզ ստիպեց, որ դու անեիր։ Է, ընտրեիր ճիշտ ճանապարհ այն ժամանակ, որ չես ընտրել, հիմա ինչ ես ասում, 16 թվին պատերազմ ա եղել։ Մենք բոլորս գիտենք, որ 16 թվին պատերազմ ա եղել։ Դա ինչ կապ ունի հետո Ռուսաստանի հետ, հենց Ռուսաստանի հետ։ Եղավ պատերազմը և փաստորեն Ռուսաստանը կաղնցեց այն ժամանակ պատերազմը, որտեղ մենք կարող ենք շարունակել և հաջողությունների հասնել։ Միլիարդավոր դոլարների զենքի մասին ևս հիշեցնում են Ռուսաստանի վաճառած Ադրբեջանի, այն դեպքում, երբ կոնկրետ Հայաստանին անգամ գումարը փոխանցելու դեպքում զենքը չի մատակարարվել։ Այո, այո, ես այդ ամենը լսում եմ, ես էլի հարց եմ տալիս, դուք երբ իմացաք դրա մասին, դուք 18 թվին գիտեիք դրա մասին, թե չգիտեիք։ Դուք էիք, չէ կարուցում այդ հարաբերությունները, դուք էիք ասում, որ նորմալ հարաբերությունը, փայլուն հարաբերությունները լինում։ Եթե դուք այն ժամանակ գիտեիք, դուք ինչի անմիջապես ծրեցիք այն այլ ընտրանքը, որը հիմա ընտրում եք։ Ինչի էր պետք անցնել այս ցավալի ճանապարհով, եթե դուք այդ ամենը գիտեիք այն ժամանակ, թե այն ժամանակ չգիտեիք, տեղյակ չէիք։ Լավ, ասեք, թե ընդդիմություն էիք, տեղյակ չեք, դու դարար իշխանություն, դու իմ բոլոր փաստաթղթերի դեմը դրած ա։ Դու այն ժամանակ չգիտեիր, գիտեիր, բայց դու շարնակում էիր ասել, որ փայլուն հարաբերություններ ունենք։ Սակերծը, հասկանում եք, իրանք միշտ գտնում են հնարավորություն մեղքը գցել ուրիշների վրա, իրանք ամեն ինչ, իրանք անմեղ են, իրանք ինչ արեցին, իրանք ոչ մի բան չեն արել, իրանք չեն դավաճանել, չեն գնացել թշնամու, ուրեմն Ուկրաինա չի ուղարկել կնոջը, որ ինքը գնա այնտեղ հանդիպումներ ունենա Զելենսկու հետ եւ այլն։ Պարոն Մարտիրոսյան, իհարկե հասկանալի է այն, ինչ որ հնչեցրել են ռուսական կողմ հնչեցրել է, բայց այդ դեպքում, եթե Ուկրաինայի խնդիրն է և Ադրբեջանը պարբերաբար հսկայական օգնություն ցուցաբերում Ուկրաինան և ճանաչել է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, նույնը Թուրքիայի մասին հասկանալի է, ինչը կարելի է, նրանց չի կարելի մեզ քաշային։ Այո, շատ ճիշտ է, դու պետք է հաշվարկես, ինչը կարելի է քեզ, ինչը չի կարելի քեզ, ինչու նրանց հետ է անցնում, ինչու քեզ հետ կարողա դա չանցնի։
Ոչ թե դեմգնում ես, դա արդար չի, նրանք անում են, ես էլ եմ ուզում անել։ Այդպես չի աշխատում միջազգային հարաբերություններում, հասկանում եք, չի աշխատում, ես ոնց բացատրեմ, արդարության դաշտ չի, ուժերի, բալանսի և հաշվարկների դաշտա, ճիշտ չես անում հաշվարկներդ, կորցնում ես։ Ու հիմա էլի նորից ինքը գնում է տանում է մեզ են ճանապարով, որտեղ, որը լի է սպառնալիքներով և ավելանալու են, արկածախ ընտրություն ասա, ոչ թե հաշվարկված քայլեր, եթե հաշվարկված լիներ, էլի հետ են տանում ձեզ 18-ի և հարց եմ տալիս, եթե դուք ամենը հիմա բերում եք այդ արգումենտները, նախկինում Ռուսաստանը էս արել, զենքավաճ արել, 16-ի և այլն, ես հարց եմ տալիս, բա ինչու ամիջապես չփոխեցիք, ունեիք չէ հնարավորությունը, եկաք իշխանության։ Հիմա եք ասում դրա մասին, հիմա եք ասում, երբ որ պարտվել է, հիմա եք ասում, երբ որ ամեն ինչ կորցրած Արցախում, ես դրա համար թող պատասխան տամ։ Բայց Մարտիրոսյան, ինչ եք կարծում Արցախի Հանրապետության, այսպես լուծարումը նախագահի հրամանագրով լոկալ տարածաշրջանային խնդիր, թե ամեն դեպքում աշխարհաքաղաքական լուրջ հետևանքներ կարող է ունենալ, եւ եթե կարող է ունենալ, ինչ հետևանքների մասին է խոսքը։ Դե, տեսեք, այդ որ տեղի ունեցավ, պարզա, որ արևմուտքի շահերից է, ինչ-որ չափով Ռուսաստանի շահերից է, բայց Ռուսաստանի շահերից էր, եթե հայությունը մնար Արցախում, որովհետև այդ դեպքում իրանք կհիմնավորեն ինչ ունեն խաղապահուժ այնտեղ, հիմա ինչպես են հիմնավորելու, ինչ խաղապահուժ, ինչ քանի հոգի հայ մնալու այնտեղ, դա պարզ չի ինձ։ Այսօր հայտարարություն եղավ, որ Բաքվի հետ արդեն այդ խնդիրները Ռուսաստանը կփորձի կարգավորել, հասկանալ։ Ես էլի կավելացնեմ, որ Ռուսաստանը փորձելու է իր շահերը միևնույն է բավարարել, մեզ հետ կամ մեզ հետ չէ, ինքը աշխատելու է, անելու է ամեն ինչ, որ իր շահերը բավարարի, եթե մեզ հետ չէ, ուրեմն ամեն ինչ անելու է, որ մեր վնասի մեր շահերին, դա ակնհայտ է, չէ, դա ակնհայտ է, որ մի պետությունն է գործում այնպես, որ իր շահերը չբավարարի, բոլոր այն պետությունները կամ ուժային կենտրոնները, որոնք ընդգրկված են այս խաղի մեջ, փորձում են իրենց շահերը բավարարել, եւ ստեղ Ռուսաստանի շահը մնալ տարածաշրջանում, արևմուտքի շահը պատմական հնարավորություն է Ռուսաստանը դուրս մղել տարածաշրջանից, կա Իրան, էլ չեմ ասում, որ կա Իսրայել շահերով, շատ բարդ խաղ է, եւ այս բարդ խաղի մեջ փոխարեն դու քո շահերը, տեսնես ոնց ես դու բավարարում, դու ամիջապես անցնում ես, ընտրում ես կամ մի ճամբար կամ մյուս ճամբար, միգուցե եւ անցնում ենք այդ ճամբար, որովհետեւ արևմուտքը, եթե դու անցնում ես իրեն ճամբար, նաեւ ասում են, որ դու ժողովրդավարություն ես, հա, մենք հիմա ժողովրդավարություն ենք, իսկ պարոն Փաշինյանը լավ հասկանում է, որ ամենամեծ վտանգը հիմա ներսում է, եվ այդ ներսի վտանգը այնպես չի, որ բոլոր մարդիկ, որոնք որ բողոքում են կամ դեմ են, իրանք Մոսկվայի 5-րդ չարասուն են, ինչպես ինքն ասում, բայց ինչ ասում արևմուտքը, արևմուտքը ասում է, մենք թույլ չենք տա, որ դրսից ինչ որ խառնվեն եւ պարոն Փաշինյանի ժողովրդավարական ուրեմն ռեժիմին ինչ որ սպառնալիք։ Նաեւ եթե կարելի հիշեցնենք այդ արձանագրումները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, Միացյալ Նահանգների, նաեւ Ֆրանսիայի ներկայացուցիչները այդպես ընդգծեցին, որ այդպես իրենց համար կարմիր գիծ է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, թեև անհասկանալի է նաև այն առումը, որ հիմա Ադրբեջանը ըստ էության գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքի վրա եւ որևէ ձևով նրան դուրս մղելու գծակ չկա։ Եվ առաջի օրը չի, որ գտնվում է։ Եվ մենք չլսեցինք այն ժամանակ որևէ մի ուրեմն պատժամիջոց կամ ինչ-որ քայլեր։ Ես ավելին ասեմ, կա վճիռ, միջազգային դատարանի վճիռ, որը նա անտեսում է, եւ դուք ոչ մի պատժամիջոց չեք կիրառում իր դեմ, երբ որ այդպիսի մի բան է լինում, ես առաջի հերթին որպես բանակցող հարց եմ տալիս, ինչու է դա տեղի ունենում, եւ ամենա հեշտ փնտրվող հարցի պատասխանը շահերը, նայեք շահերը, ուրեմն այնպիսի շահեր ունեն, որոնք կարող են վնասվեն, եթե իրանք այդ պատժամիջոցները կիրառեն, ուրեմն պետք է հասկանաս, որոնք են այդ շահերը, նույնը Ռուսաստանն է վերաբերվում, երբ որ Ռուսաստանը դեսպան կորցրեց Անկարայում, եւ մենք հետեւում ենք, չէ, ինչ էր տեղի ունենում, դեսպան կորցնելը բոլոր պատմական բաներում կասուս բելի, այսինքն թշնամական է, ինչ եղավ, ոչ մի բան, ու անմիջապես հարց, բայց այդ ինչ շահեր ունեն ռուսները Թուրքիայի հետ, եթե նույնիսկ դեսպանը սպանվելուց հետո իրանք հարաբերությունները շարունակում են,
Ուրեմն կան է չէ, ուրեմն պետք է վերլուծենք, հասկանանք, որոնք են այդ շահերը։ Գաղտնիք էլ չի, որ իրանք ունեին այդ շահերը Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Ռուսները մինչև նույնիսկ 18-ին աշխատում էին, փորձում էին գտնել մի տարբերակ, որը համ իրենց շահերից կբխի, համ նվազագույնը մեր շահերը կբավարարի ավելի լավ, քան այլընտրանքը, այլընտրանքը լինելով պատերազմ։ Եվ իրանց թվում էր, որ իրանք գտել էին այդ տարբերակը։ Այդ տարբերակն էր, այսպես կոչված Լավրովի պլան։ Հիմա մենք ոնց ենք վերաբերվում այդ Լավրովի պլանին, ինչ ենք մտածում դրա մասին եւ այլն, դա մի ուրիշ հարց։ Բայց իրանք էդ էին առաջարկում։ Ես չգիտեմ, ինչով կավարտվեին Սերժ Սարգսյանի բանակցությունները ռուսների հետ, այնտեղ էլ կային խնդիրներ խաղապահուժի վերաբերյալ, հա, ռուսներն են կամ դիվերսիֆիկացված այ այլ։ Բայց մենք գիտենք, ինչ տեղի ունեցավ, երբ որ պարոն Փաշինյանը սկսեց բանակցել։ Ինքը ասեց, ես բանակցում եմ իմ կետից։ Հետո էլ ասեց, ինչպես ուզում եմ, այնպես էլ բանակցում եմ։ Եվ փաստորեն Ալիևը իմանալով, հասկանալով, որ հայկական կողմը չի ընդունում, ինքը ասեց, մեծ մասամբ ընդունելի է, եկեք բովանդակային բանակցությունների անցնենք։ Ինչ էր անում պարոն Փաշինյանը, իր խոսքերով գժի տեղեր իրան դրել։ Բան Մարտիրոսյան, այս դեպքում թույլ տվեք, թե ընդհանուր առումով համաձայն են ձեր ասած մտքերին, բայց ամեն դեպքում այն, որ Ադրբեջանը մշտապես տապալել է բանակցությունները, դա Փաշինյանի գալով չէր, այսինքն բոլոր նախագահներն էլ ժամանակին տարբեր բանակցային գործընթացում նկատել են, ակնհայտ է նաև փաստաթղթերում, որ Ադրբեջանը միշտ դեմ է եղել և նրա համար միակ լուծումը եղել է պատերազմի միջոցով գրավել։ Եթե Ալիևի համար նա միշտ եղել պատերազմի միջոց, եթե մենք հիշենք իր առաջին տարիներին, այն նույնիսկ վախենում էր պատերազմից, նա փորձում էր խուսափել պատերազմից, հետո ինքը ճիշտ քաղաքականություն վարեց, կոալիցիա ստեղծեց, կոալիցիա ընդհամագրեց Իսրայելին, զենքը, գազը, ես հիմա չեմ ուզում ամենը պատմեմ, հասկանալի է ինչ էր անում ինքը, այո, ինքը պատրաստվում էր պատերազմի, մենք տեսնում էինք 16 թվից, 17 թվից, որ բալանսը փոխվում է իօքուտ իրեն, այդ բալանսը կտրուկ փոխելու համար մնում էր մի բան, որ Թուրքիան միանար Ադրբեջանին։ Եվ ինչ էր ասում մեր դեսպան Միացյալ Նահանգներում Լիլիթ Մակունցը, որ այդպեսի բան հնարավոր չի, որ Թուրքիան միանա Ադրբեջանին։ Տեղի ունեցավ, ունեցավ տեղի։ Ուրեմն մեր հաշվարկները սխալ էին։ Մեր ասելով ես նկատ ունեմ Հայաստանի իշխանությունների։ Հիմա լավ, ինքը ուզում էր պատերազմ, բայց երբ որ դու բանակցում ես, դու չպետք է թույլ տաս իրան քո զսպելու մի ձևը, նայա որ մնացած խաղացողները չունթունեն այդ իր ուրեմն նպատակը պատերազմական։ Իսկ պարոն Փաշինյանը 19 թվին գնաց ասեց Արցախը Հայաստանա եւ վերջ, իսկ հետո 20 թվի հունիսի դեպքերից հետո Տավուշում ասեց ջախջախելու ենք, ես կոմպրոմատ ունեմ, ինչ ասես ասեց։ Ուտեղ ինքը արդեն վտանգում էր իշխանության Ալիևի։ Եվ Ալիևի համար այդ նշանակում էր, որ ես հիմա պետք է կտրու գործնալությունների անցնեմ։ Եվ այդտեղ ինքը Թուրքիայի հետ համատեղ սկսեց այն, ինչ որ սկսեց։ Ինչու ռուսները չկանխեցին այդ պատերազմը։ Կարային կանխել։ Ինձ թվում է, որ չեն կարող կանխել։ Ես արդեն ասացի ինչու, որովհետև իրանք շահեր ունեին։ Եվ հիմա էլ ունեն այդ շահերը, այդ ալա ավելացել են այդ շահերի, ցուցակը ավելացել է գնալով։ Եթե դու դա տեսնում ես, դու պետք է կամ մտածես, ինչպես եմ ես իմ շահերը պաշտպանում այդ խաղի մեջ, կամ եթե լրիվ անհնարը, որը ես համամիտ չեմ դրա հետ, որովհետև Ռուսաստանը եւ նույնա ունի երկարատև շահեր, հա, այս ռեգիոնում, ուրեմն ինչ որ խաղի տեղ կա մնացել էր, դա բայց այդ խաղը խաղալու համար դու պետք է ունենաս շատ լուրջ եւ ունակ դիվանագիտություն, որը Հայաստանը չունի։ Եթե դուք ինձ ուզնեք համոզել, որ անգլերեն լեզվի ուսուցիչը դառնում է դեսպան եւ դիվանագետ անմիջապես, կամ նախկին գեներալը դառնում է դիվանագետ, ես ձեզ հետ կտրուկ համաձայն չեմ։ Ես այս ոլորտում 30 տարի է, ես տեսել եմ դիվանագետներին։ Դիվանագետը այդպես չի դառնում դիվանագետ։ Նա ճանապարհ է անցնում, միջև նա լուրջ դիվանագիտական փորձ է ձեռք բերում։ Եթե պայու հասարակական ընդվզումը եղավ այդ նշանակումների հետ կապված, այսինքն դա այնքան ակնհայտ է դիվանագետի անցած ճանապարհը, ինչպիսին պետք է լինի, ամեն դեպքում այսօր դեռևս կան առաջարկներ 3+3 ձևաչափով հանդիպում և նաև Թուրքիան նորից զարմանալի է, բայց վերահաստատեց անգամ այս հարցակումից հետո քառակողմ հանդիպման հնարավորությունը։ Դուք տեսնում եք
նման հնարավորություն, եթե տարածաշրջանի խաղացող երկրները նստեն մեկ սեղանի շուրջ եւ փորձեն որևէ լուծումներ գտնել բոլորին հարմար։ Ես ներկայացնում եմ այն դպրոցը, որը որ կոչվում է շայերի հիմնված բանակցություններ, հա, շայերը, եւ դե, բայց ես չեմ համարում, որ միշտ հնարավոր է գտնել տարբերակներ, որոնք բոլորին կբավարարեն։ Դա այդպես չի։ Ամեն ինչ կախված է իհարկե ինչն են տեսնում կողմերը որպես հնարավոր։ Եթե իրենց շահերը բավարարելու համար Թուրքիան եւ Ադրբեջանը տեսնում են, որ կա բաց հիմա, հենց հիմա կա բաց, որ իրանք ուժով հարցելուց են, իրանք կանցնեին ուժով կլուծեին։ Եթե իրանց պետք է ժամանակ շահել եւ մտցնել դա ինչ որ քննարկումների եւ այլն, եւ սպասել, երբ որ նորից այդ աստղերը այնպես կշարվեն, որ իրանք կարողանան կտրուկ ռազմական գործունեությամբ հարցելուցեն, իրանք կանեն դա։ Եվ դրա համար միայն իրանց պետք է, որ շեղվի ուշադրությունը, Միացյալ Նահանգները շեղված լինեն իրանց ընտրություններով, Եվրոմիությանը շեղվի, որովհետև ինչ որ զարգացումներ է Ուկրաինայում եւ այլն, պահը պետք իրանց։ Այդ պահից թուրքերը միշտ լավ օգտվել են։ Հարցրեք դրա մասին Կիպրոսում, հարցրեք դրա մասին Սիրիայում, Իրաքում։ Պահ եկավ, բայց ինչու՞ չէ, մենք մեր փորձից նայենք ինչ եղավ։ Սեպտեմբերի 27-ը, 20-ի, դա այդ պահն էր, երբ որ իրանք կարող էին օգտվել։ Եվ իրանք օգտվեցին։ Հենց որ մենք չպետք է մոռանանք, որ այդ պահը կա։ Հիմա ինձ կարան ասեն, բայց ի՞նչ անենք։ Պետք է միշտ աշխատես քո այլ ընտրանքները ուժեղացնելով։ Տեսեք, մի օրվա պատերազմ էր Արցախում։ Հիմա շատերը ասում են, տեսեք, մի օր էլ չպատերազմեցին։ Ինչքան զենք հանձեցին։ Մի օրվա պատերազմում ադրբեջանական կողմը կորցրեց ավելի, քան որևէ մի օր 44 օրվա պատերազմի ժամանակ։ Իրանց ասելով 200 դիա, 500-ից ավել վիրավոր եւ այլն։ Ուրեմն շատ կոշտ պատերազմներ էին, բայց ինչու Արցախը չկարողացավ շարունակել այդ պայքարը։ Որովհետեւ դու շարունակելու համար վտանգում ես արդեն քո քաղաքացիական բնակչությունը։ Այո, դու կարող ես հարվածել Շուշին, Ստեփանակերտից գրադով կարող ես հարվածել, բայց երբ որ նրանք սկսեն հարվածել, դու վտանգում ես քո ընտանիքը, քո ուրեմն քաղաքը եւ քաղաքացիներին։ Հենց որ պետք չի մեզ հիմա բանանել, որ եթե դու միշտ ասում ես, որ դու խաղաղություն ես ուզում, պատերազմից ուզում ես խուսափել եւ այլն, մյուս կողմը տեսնում է դա որպես քո թուլություն եւ միշտ փորձում է օգտվել։ Դրա մասին Հովհաննես Թումանյանից ավելի լավ ոչ մեկ չի ասել։ Չարի վերջը։ Սա է։ Դու գնում ես հիմա բանակցությունների, նա պատանդ է վերցրել։ Ու դու ասում ես, լավ, ոչինչ, ինչ անենք հիմա, դրա վրա կաշխատենք։ Ոնց որ աշխատում էին մեր գերիների հարցում։ Հիշում եք ընտրությունների ժամանակ ինչ էր ասում 21 թվի։ Մի երկու ամիս կհամբերեն։ Քանի ամիս են համբերում 21 թվից։ Նույնն էլ ստեղ է, հասկանում եք, երբ որ դու որպես բանակցող դու պետք է միշտ հասկանաս, ես ինչ որ մի քայլ անում եմ, մյուս կողմը դիտում է այդ քայլը եւ մեկնաբանում է, սա ինչա նշանակում ինձ համար։ Սա նշանակում է, որ իրանք թույլ են, իրանք ոչ մի բան չեն կարող անել, ուրեմն ես ավելի կոշտ պահանջներ պետք է ներկայացնեմ։ Ներողություն, եթե կարելի է նաև որպես մասնագետ մեկնաբանեք Սյունիքում աջպատասությունների այդպես շքերթը, որ տարբեր երկրներ իրենց պատասխաններն են այնտեղ բացում։ Դա կարող է պատահի ինչ-որ չափով զսպող հանգամանք լինի, բայց ես չի ասի, որ դրա անվտանգության ինչ-որ երաշխի կա կամ ինչ-որ մի բան։ Ես ուզում եմ բոլորին հիշացնել, երևի չեն հիշում կամ նույնիսկ տեղյակել չեն դրա մասին։ Մայիսի 27-1995 թիվ Սարայևո, Վերբնա կամուրջը, որտեղ սերբերը վերցին պատանդ 337 խաղապահ, ընդ որում 92-ը ֆրանսիացի էին։ Հա, ուրեմն եթե կողմ կա, որը որ պատրաստ է կամ ունի կամ պատրաստ է կամ այնպես է խաղում այլ կողմերի շահերի հետ, որ նրանք կարող է մյուս կողմն այն, հա, կասեն, դե մենք տեսանք ինչ տեղ ունեցավ, դատապարտում ենք եւ այլն եւ այլն, բայց ոչ մի բան իրականում չկարողանան անել։ Իսկ մեզտեղ հիմա արդեն բան են անում, որ այո, տեսնում եք, այդ նոր ճարտարապետությունը անվտանգության արդեն ստեղծվում է։ Անվտանգության ճարտարապետությունը չի ստեղծվում, էլ եմ ասում, չի ստեղծվում մի ամսում, մի տարում, նույնիսկ 3 տարին երևի բավարար չի, որ դու կարողանաս ասել, որ ես զսպող ոչ միայն ռազմական, բայց այս զսպող ունեմ ճարտարապետություն անվտանգության։
Եվ դա է ամենամեծ խնդիրը մեզ համար դա է, որ դու կարող ես հայտնվել շատ թույլ վիճակում, անցումային այդ թույլ վիճակում, որից էլ եմ ասում Աստված ոչանի, բայց թուրքերը եւ ադրբեջանցի կամպայմանք փորձեն օգտվել, եթե տեսնեն, որ այդ հնարավորությունը կա։ Ամեն դեպքում ամփոփելով մեր զրույցը, դուք որպես բանակցային գործերի մասնագետ կարծում եք, որ կա որևէ հնարավորություն տարածաշրջանում երկայատև խաղաղություն հաստատելու համար, թե այդուհանդերձ նման տեսակավատեսական եզրակացություն անելու հիմքեր չկան։ Ես չեմ հավատում, որ դու կարող ես խաղաղության հասնել ինչ որ մի փաստաթուղթ ստորագրելով, դա թուրիմացություն է։ Խաղաղությունը դա պայմանագիր չի, պայմանագրերը ստորագրում են, բայց հետո խախտվում են, հարյուրավոր կարելի է դեպքեր եւ այլն բերել, նույն Ուկրաինայի դեպքը մեզ օրինակ, այնպես որ եթե հույսերը կապված են ինչ որ փաստաթուղթ ստորագրելու հետ, դրանք անհիմն են։ Խաղաղություն ընդհանրապես լինում է, երբ որ կա ուժերի բալանս եւ կա խոսքերնակ արժեքային կամ շահերի ինչ որ համագործակցային ինչ որ դաշտ է ստեղծվում, հա, շահերը համընկնում են, ինչպես է Եվրոպայում, հա, Եվրոպան դժվար է պատկերացնել, որ որովե երկիր մյուս երկրի հետ պետք է պատերազմի, բայց իրանք անցան երկու համաշխարհային պատերազմով, ստեղծվեց այդ համակարգը, շահերը համընկնում են, շահերի շուրջ աշխատում են, ունեն արժեքահամակարգ, որը որ նույնն է։ Մեր տարածաշրջանում այդպիսի վիճակ չկա, դժբախտաբար։ Մեր տարածաշրջանը տարբերվում է, ուստեղ մենք պետք է հասկանանք, մենք կամ ստեղծում ենք այստեղ հզոր պետություն, որը որ կարող է զսպի, ես չեմ ասում, մենք ունենք ինչ-որ ագրեսիվ նկատառումներ, զսպի բոլոր այն կողմերին, որոնք ուզենան ուժով մեզանից ինչ-որ մի բան վերցնել, կամ մենք պետք է ասենք, որ մենք դառնում ենք տարածք, ով եկավ, նայել զավտեց, նայել վերցրեց, նայել կոգտագործի այս տարածքը։ Հիմա այդ ընտրությունն է, մենք այլ ընտրանք ես չեմ տեսնում այստեղ, դա իրանք կարող են տարածքն էլ կոչել խաղաղություն, բայց վայ այդ խաղաղությանը, որովհետև եթե մենք վերածվելու ենք տարածքի, մենք կորցրելու ենք մեր ինքնությունը, դա միանշանակ է ինձ համար։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան զրույցի համար։ Հարգելի ուղդիներ, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում զրուցում էինք բանակցությունների մասնագետ Արթուր Մարտիրոսյանի հետ։ Լավ մնացեք։